Ինչի՞ եմ ես քո մասին դեռ մտածում, հա Էլեն, ինչի՞։ Իլջան բարև, դու կարաս չգաս էլ։ Ուստայում իմա դու ինձ ավելի շատ է սիրում, քան երբևէ։ Ու լսի ինչ եմ ասում, Մարակ, այդ շատ կարևոր գաղտնիք է։ Միզան Ալավիթի օրը սպան է։ Ո՞ր ես գնում, ո՞ր ես փախնում ինձանից, Նարե, չգիտես ուր էլ գնաս, գալու եմ ու գտնեմ քեզ։ Այդտեղ ստոպ։ Մամ, ի՞նչ եղավ, Էլեն։ Էլեն, մերը խես։